Mulți vitamin D! Tico, va ce Barieleco vitamin club. Bare face ce bare. Barieleco. Եվ այսպես մենք ուզում ենք ներկայացնել մուլտիվիտամիններ, առաջին մուլտիվիտամինը այսպես է անվանվել։ Դե, քանի որ մեր փողոցներում անցուցարձը շատ են, դրանից ելնելով էլ իրավիճակներն էլ շատ։ Եվ այսպես իրավիճակ փողոցում։ Եա բարի օր ընկեր, չի հիշեցիր։ Բարի օր, չէ, ապեր։ Աբուն եմ։ Որ աբուն, ապեր, քաչալ աբուն։ Չէ, ընկեր։ Ունք աբուն։ Չէ, աղբեր։ Որ քթիցակ աբուն։ Չէ, աղբեր։ Որ կապչունի աբուն։ Ընկեր, չէ։ Դագաղ աբուն։ Չէ, աբեր։ Տիղմ աբուն։ Չէ, աբեր։ Որ աբուն։ Նորմալ աբուն, աբեր։ Արա ես եմ որ աբուն, արա շաբաթանում լավ։ Հաջորդ իրավիճակը դեպք սրճարան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչ կցանկանաք ուտելու։ Ճիշտ ասած ես իմ հետ բերել եմ ոչինչ։ Հա, ոչինչ, իհարկե, ոչինչ, խնդրեմ։ Իսկ խմելու որևիցե բան կցանկանաք։ Չէ, իմ հետ բերել եմ։ Ջուր, հյութ։ Չէ, բերել եմ, իմ հետ բերել եմ։ Շատ բան, աղ, բիբար կցանկանաք։ Չէ, իմ հետ բերել եմ, վելեմ, վելեմ։ Հա, անձեռոցիկ ունեք։ Չէ, բերել եմ, իմ հետ բերել եմ։ Պատարակաղ դառնաք։ Բերել եմ, ամբողջ բերել եմ։ Հա, մերսի շատ։ Մատուցող։ Այո։ Մատուցող։ Այո, լսում եմ։ Ձեզ է չէ, ես իմ հետ բերել եմ։ Մատուցող։ Շարունակվենք հաջորդ իրավիճակը, պատկերացրեք, օլիգարխը իր մեքենան տանում է ավտո լվացման կետ։ Մոյկայում։ Ինչպես։ Ասում եմ, ասում եմ։ Ես ստեղ եմ։ Ուրեմն ես Բենտլիս գլվակ, նորմալ արա, բայց բես կոնտակտ է, լավ։ Ո՞վ է լվալու, դու ես լվալու։ Ես անձամբ ես։ Դու ես լվալու։ Ինչի կրակեցիք մոտերից, սախ։ Որ հանգրս չքշես, բա։ Հաջորդ իրավիճակը, ուրեմն պատկերացրեք, դեպք փողոցում։ Մկներես էլի աղբերես։ Ասա աղբերես։ Մի բան խնդրեմ էլի, կտաս մի հատ հեռախոսը տեղ զանգեմ էլի։ Հարց չկա, բայց ուր ես զանգում աղբերես։ Գյուղ էլի տատիս եմ ուզում զանգել։ Գյուղ տատի։ Հա, հաց հա տան, վերցրա զանգի աղբերես։ Լավ։ Շնորհակալություն։ Հաջորդ մուլտին պատկերացրեք Սենսե եւ իր աշակերտը։ Ասո։ Ես բերեցի 8500-րդ դույլերով ավազ։ Ես պատրաստ եմ։ Ես կարող եմ գնալ։ Այո, դու պատրաստ ես։ Կարող ես գնալ, ուղղակի մինչև այդ որ խնդրեմ ին բաղնիկն էլ որ մետլախը խփես ցավը կանեմ նոր էլի։ Շարունակում եք։ Եվ վերջին մուլտիվիտամինը պատկերացրեք որսորդները։
Să mulțumim, dați ca ne-ați să te-ai tigrat la vasul, e mai mult!